Մաշտոցյան Մատենադարանում կայացավ երկօրյա միջազգային գիտաժողով նվիրված նշանավոր գիտնական հայագետ արևելագետ Մատենադարանի երկարամյա փոխտնօրեն Բաբկեն Չուկազյանի 100-ամյակին։ Գիտաժողովը բացվեց գրքի շնորհանդեսով, լույս է տեսել Բաբկեն Չուկազյանի երկերի ժողովածուի առաջին հատորը։ Անվանի հայագետի հայտնի հոդվածների մեծ մասն է ներկայացված հատորում։ Հոդվածները հայ մամուլի էջերից և ժողովածուներից են հավաքվել։ Գիրքը կազմել և խմբագրել է գիտնականի որդին։ Երևանի պետական համալսարանի արվեստի պատմության և տեսության ամբիոնի վարիչ արվեստագիտության դոկտոր պրոֆեսոր Լևոն Չուկասյանը։ Կան աշխատանքներ, որոնք հրատարակված են ռուսերեն Մոսկվայում և Հայաստանում, նաև ֆրանսերեն Ֆրանսիայում, գերմաներեն Գերմանիայում, և այս աշխատանքները փաստորեն ցույց են տալիս նրա երկերի այսպես սփռումը և միջազգային գիտական շրջանակներում։ Գիտաժողովի մասնակիցներին ողջունեց Մատենադարանի տնօրեն Արա Խզմալյանը, առանձնակի արժևորելով վաստակաշատ գիտնականի ներդրումը հատկապես ձեռագրերի հավաքչական գործում։ Գիտաժողովի առաջին զեկուցումը Բաբկեն Չուկազյանի ձեռագրահավաքչական որոնումներին էր նվիրված։ Այդ որոնումների շնորհիվ Մատենադարան են տեղափոխվել շուրջ 3 տասնյակ միջնադարյան ձեռագրեր, արխիվներ, փաստաթղթեր։ Շատ ցանկալի է ձեռագրի հենց անմիջապես ձեռք բերումը, որպեսզի համոզել մարդկանց, որ ի վերջո հայերեն ցանկացած ձեռագրի վերջին հանգրվանը Մեսրոպ Մաշտոցյան անվան Մատենադարանը, բայց դրան զուգահեռ նա նաև գիտական նկարագրություններ պատրաստում իր տեսած ձեռագրերի աշխարհի տարբեր ծայրերում, և այդպիսով գիտական հանրությանը հասանել էր դարձնում նոր հեղինակների, նոր բնագրերի։ Գիտաժողովի 2 օրերին ներկայացված զեկուցումները վերաբերում էին միջնադարի հայ նշանավոր ձեռագրերին, հայկական վանքերի ձեռագիր ժառանգությանը, մանրանկարչությանը, խոշոր հավաքածուներին։ Դրանք արտացոլում էին Բաբկեն Չուկազյանի գիտական գործունեությունը և կապված էին նրա գիտական ժառանգության հետ։ Բարարանագետ, ձեռագրագետ, արևելագետ ու գրականագետ Բաբկեն Չուկազյանը 20-րդ դարի երկրորդ կեսի հայ գիրքն ուսումնասիրող նշանավոր գիտնականներից էր։ Ծնվել է Պարսկաստանում, հետո տեղափոխվել Երևան, համալսարանն ավարտել իբրև բանասեր, Հրաչյա Աճարյանի սանն էր։ Նրա շնորհիվ Բաբկեն Չուկազյանը հայ մշակույթի գիտության արվեստի նշանավոր գիտակներից էր դարձել։ Գրեթե 3 տասնամյակ ամբողջովին նվիրվել է հայ ձեռագրերի մեծագույն ինստիտուտ պահոցին։ Այստեղ ընդգրկված են Բաբկեն Չուկազյանի ձեռագրագիտական որոնումների արդյունքները, այսինքն և Հայաստանում, և Հայաստանից դուրս հրատարակ փնտրած նրա ձեռագրերը և մանավանդ արտերկրից, Սփյուռքից նվեր ստացած և Մատենադարան բերված ձեռագրերի ու նրանց բարերարների, նվիրատուների մասին հիշողությունները, որ ոչինչ հարամաչելի բնույթ է տալիս այս ժողովածուին։ Բազմաթիվ մատյաններ է ուսումնասիրել, հազվագյուտ և չհետազոտված ձեռագրեր Երևան հանել, դրանց մեջ թերևս ամենահայտնին 13-րդ դարում Կիլիկիայում կազմված Ձիու բժշկարան ձեռագիրներ, դժվար և բարդ բնագրի ներավելությունը բանասիրական գլուխգործոց է համարվել։ Նա նաև հայ հնատիպ գրքի պատմություններ ուսումնասիրում։ Նրա շնորհիվ Մատենադարանը առաջին հիմնարկն էր, որտեղ 80-ականներին Հայաստանի առաջին համակարգիչները սկսեցին օգտագործվել։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։